Բարևներ բոլորին, այսօր երկու հատ այսպիսի փաթեթ ա եկել, որոնցից որ մենակ այս մեկի մեջ գիտեմ թե ինչա, ուրեմն սա մեջ շուզեր են, իսկ այս մեկի մեջ ընդհանրապես չգիտեմ թե ինչ կարող է լինել, հենց սրանից էլ սկսենք։ Հա, պարզ ա։ Հես ուրեմն ճիշտն ասած չեմ անում թե էս ինչի համար ա, սա իմ միջոցով եմ պատվիրել։ Այստեղ ուղղակի մտնում ա, հիմա ցույց տամ։ Չէ, փաստորեն էսի սրա համար չի։ Գրած էր 3.5 միլիմետր, դե սա երևի սա է, թե ինչի համար է, ինչ որ ես չեմ կարող ասել թե ինչի համար է սա, բայց ուշ է եկել, սա էլ է ուշ եկել, իսկ էս շուզերը вообще ուշ է եկել։ Ես սրան շատ եմ սպասել, թրեքինգով նայում եմ, այնտեղ շատ եմ սպասել ես սրան, ուղղակի հիմա չեմ հիշում թե քանի օր, բայց մի եկ ամսից շատ եմ սպասել, մոտ 40 օր։ Ու ինչպես տեսնում եք, լխկված, լավ լխկված եկել է։ Այստեղ չինարեն բաներ ա գրած, այսօր բացենք։ Սրանք էլ այնտեղ կար, վաճառողը սա նվեր ա ուղարկել, այնտեղ գրած էր, որ սա նվեր ա։ Իսկ հենց սրանք էլ հենց այդ շուզերն են իմ ասած։ Չգիտեմ էս տակը ինչ մատերիալից է։ Այս ու գրած էր, որ սա ձեռքի աշխատանք է, այսինքն էս ամեն ինչը ձեռքով է կարվել։ Այնտեղ ավելի էժան տարբերակները կային, որոնք որ մեքենաներ, ռոբոտներ ստեղծել, սարքել, բայց սա կոնկրետ ձեռքի աշխատանք է ու ես սրան շատ թանկ եմ տվել, մոտ 13,000 դրամ փող եմ տվել։ 13,000 դրամ գումար։ Մի խոսքով, այսօրվա վիդեոն սա էր։ Լայքերը չենք մոռանում, պատվիսացիա ենք լինում, կարող եք նաև գնումներ կատարել իմ միջոցով eBay-ից ու AliExpress-ից։ Ես սա AliExpress-ից էի պատվիրել, իսկ սա eBay-ից։ Միացեք մեզ Одноклассникում, Facebook-ում և VKontakte-ում։ Մինչ հաջորդ վիդեոն։